տեխնիկական մասնագիտություններ, որոնց պահանջարկը վերջին տարիներին Հայաստանում կայուն աճեք գրանցում։ Այս աշխատանքները հիմնականում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում են. Տեխնիկական եւ ոչ տեխնիկական մասնագիտություններ, ծրագրավորում, մարքեթինգ, գրաֆիկ դիզայն, մարդկային ռեսուրսների կառավարում եւ այլն։ Աշխատաշուկայի մասին այս եւ այլ տվյալներ ամփոփել է StaffAM-ը։ Ըստ կազմակերպության զեկույցի 2021-ին 20 ամենամեծ համալրում ունեցող ընկերություններից 11-ը հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտից են։ Առկա տվյալների վերլուծության ուրախալի նորությունն այն է, որ նախորդ տարի 2020-ի համեմատ աշխատաշուկայի ակտիվությունը կրկնապատկվել է։ 2021-ի երկրորդ կեսին գրանցվել է աշխատավարձերի աճ, սակայն սրան զուգահեռ նկատվում է որակյալ աշխատուժի զգալի պակաս և գնաճի զգալի փոփոխություն։ Ինչ վերաբերում է այս տարվան, առաջին ամիսների տվյալները ցույց են տալիս, որ աշխատաշուկան բավական ակտիվ է։ Բացի դրանից ունենք լավ տենդենց մարզերի հաստիքների առումով, այսինքն 2022-ի առաջին կիսամյակին արձանագրել ենք մարզերում ավելի մեծ ակտիվություն, երկու մասով է սա պայմանավորված, առաջինը, որ ընկերությունները, որոնք հիմնականում Երևանում գրասենյակ ունեին, այժմ արդեն մարզերում են բացում գրասենյակներ եւ հետեւաբար հավաքագրում են կատարում մարզային քաղաքներում, եւ երկրորդը, որ ամեն դեպքում ընդհանուր աշխատաշուկայի հետ կովիդյան բումը զարգացում աճը ազդել է արդեն նաև հասել է, այսպես ասած, մարզային քաղաքներին և հենց տեղի կազմակերպությունների կողմից նույնպես դիտվում է ակտիվություն։ Լուիզա Ավետիսյանը նշում է, որ բացի տեղեկատվական տեխնոլոգիաների աշխատակիցներից, ամենապահանջվածներից են նաև վաճառքի մասնագետները։ Իսկ ոչ այնքան պահանջված մասնագիտությունները այսպես կոչված ավանդական ոլորտներից են, օրինակ հաշվապահությունը։ Աշխատաշուկայի նկատվող ակտիվության համար կա մեկ այլ նպաստավոր հանգամանք։ Ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետևանքով հատկապես ՏՏ ոլորտի մասնագետները գալիս են Հայաստան։ Տեղափոխվողների մեծ մասը շատ մեծ փորձ ունի, ինչը մեր շուկային այս պահին շատ պետք է, ինչի, որովհետև իհարկե մենք ունենք բավականին խելացի լավ փորձով մասնագետներ, ավակ մասնագետներ, բայց մենք ունենք քանակի խնդիր։ Ես վստահ եմ, որ շատ մեծ կազմակերպություններ, ովքեր որ հիմա էլ բացվել են Հայաստանում կան տարիներ, շատ ավելի մեծ թիմեր կարողանային ստեղծել, եթե մենք ունենայինք այդ մասնագետներին Հայաստանում, իսկ մենք ունենք քանակի խնդիր։ Միթլ ընկերությունը փորձում է հայկական կազմակերպությունների համար դրսից աշխատակիցներ բերել։ Ասում են, այժմ 5 տարի առաջվա հետ համեմատ սա անելն անհամեմատ ավելի հեշտ է դարձել։ Նախ դաշտում գործում են հայտնի կազմակերպություններ, ընկերություններն ավելի բաց են ընդունել օտարերկրյա մասնագետների, իսկ մասնագետները հատկապես հիմա հանգամանքների բերումով դիտարկում են Հայաստան գալու տարբերակը։ Ավելին, բացի անհատներից Հայաստան են տեղափոխվում նաև կազմակերպություններ։ Այս անհատների ու կազմակերպությունների գալը թե Հայաստանի տնտեսության համար է նպաստավոր, թե ՏՏ ոլորտի։ Փորձառու մասնագետների գալը նոր հնարավորություններ է բացում սկսնակների համար։ Մենք տարեկան 10-ից ավել սկսնակ մասնագետներ ենք վերցնում մեր թիմ։ Խնդիրը այստեղ երկու կտոր ունի, հա, եւ պետք է սկսնակները հասկանան, որ միայն միանալով չի, հա, հասուն կազմակերպությունը նաև ռեսուրս է տրամադրում, որովհետև այդ սկսնակի հետ պետքա որակավորում ունեցող մարդ լինի, որ աշխատի, գիտելիքը փոխանցի։ Այսինքն դու չես կարող միանգամից 50 սկսնակի վերցնել, հա, դու քո հնարավորության սահմաններում ես ստանում։ Ու սկսնակը պետքա շատ աշխատի, այսինքն միայն 3-ամիս դասընթաց ավարտելով դա դեռ բավարար չի, պետք է ինքնակրթությամբ զբաղվել, պետք է անընդհատ կարդալ, վիդեոներ նայել, անգլերենի վրա շատ աշխատել, որովհետև այսօրվա դրությամբ անգլերենը շատ կարևոր կտոր է հատկապես ՏՏ ոլորտում, եւ որ առաջնային կետնա, կետն է CV-ն այնպես կազմել, որ հասնես հարցազրույցին ֆուլի, հա, որովհետև ամբողջ օրը բողոքող նամակներով գրելով ավելի վարթացնում ես քո ճանապարհը դեպի աշխատաշուկա։ Անահիտը նկատում է, որ բուհերում աշխատանք տարվում է բուհ աշխատաշուկա կապը ապահովելու համար, բայց սա բավական չէ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում տեղի համալսարանները տալիս են հիմք, որի հիման վրա ուսանողը կարող է դառնալ սկսնակ մասնագետ, բայց բուհն ավարտելուց անմիջապես հետո ոլորտ մտնելու և աշխատել սկսելու մակարդակին դեռ չենք հասել։